Տիկին Վարդապետյան, բանակում խաղ պայմաններում զոհերի թվի աճը ուղղակի սարսափեցնող հանգամանք է եւ ցավոք այս իշխանությունների օրոք բանակում զոհերը ուղղակի դարձել են ստատիստիկա ուրիշ ոչինչ եւ այդ աճի զոհերի աճի հանգամանքը իհարկե տարբեր ֆակտորներով է պայմանավորված, բայց այդու նաև դեպքերի ոչ պատշաճ ծավալով բացահայտմամբ է պայմանավորված։ Վերջերս ես հարցում եմ ուղարկել դատախազություն հասկանալու համար, թե որքան քանի քրեական գործ է հարուցվել 20 թվականից այս կողմ եւ պարզվում է, որ 20 թվականից մինչեւ 24 թվականի սեպտեմբեր ընդհանուր առմամբ ունենք 108 քրեական գործ հարուցված եւ որից ընդհանրապես 7-ով ունենք անձի վերաբերյալ դատական մեղադրական դատավճիռ ունենք։ Հիմա ընդհանրապես 7-ով ունենք մեղադրական դատավճիռ եւ 70-ը նախաքննական փուլում են։ Այսինքն տարիներն անցնում են, զոհերի թիվն ավելանում է, բայց ընդհանրապես շատ քիչ տոկոսով իհարկե ունենք բացահայտում։ Սա կարծում եմ պատճառներից մեկն է, որ բանակում շարունակում է այս վիճակը լինել, ինչով է պայմանավորում այն հանգամանքը, որ նման շատ քիչ ծավալով բացահայտումներ ունենք այս գործերով պայմանավորված։ Տիկին Գրիգորյան, ես ձեր ելույթի ընթացքում անցած տարվա տարեկան հաղորդման էջն էի փնտրում, դրա մասին խոսել ենք։ 23 թվականի ընթացքում զինված ուժերի եւ այլ զորքերի զորամասում մենք ունենք արձանագրված հանցագործության 2358 դեպք, դրան նախորդող տարին 4570-ներ։ Նվազում է արձանագրվել 2212 դեպքով, 48.4%-ով։ Արձանագրված դեպքերից 803-ը կամ 34.1%-ը եղել են պատահարներ, 1555 կամ 65.3%-ը հանցագործություններ, որոնցից 847-ը կամ 53.3%-ը զինվորական հանցագործություններ են, իսկ 708-ը այլ հանցագործություններ։ Խաղաղ պայմաններում ձեր նշած մահերի դեպքերի հետ կապված կցանկանայի նշել, որ 2023 թվականի ընթացքում ունենք զինծառայողների մահվան դեպքերի 22 դեպք, եւ այս ցուցանիշը, որը ոչ, այո, 22 դեպք, մահվան 22 դեպք, որից 15 զինծառայողի մահը 23 թվականին, դա ազատի հրդեհի դեպքներ։ Ես ուզում եմ հասկանալ, թե ինչ վիճակագրություն վրա եք դուք հենվում, որ ասում եք հիմա իմ տրամադրած վիճակագրությունը ես նորից կկարդամ, որպեսզի ձեր ասած ահռելի թվերը տեսնենք որտեղ է։ 24 թվականի հունվարից մինչ օրս զինվորական ծառայության հետ կապված մահերի թիվը 26-ն է, որից 6-ը սպանություն է, 4-ը հակառակորդի կողմից սպանություն, 4-ը ավտովթար, ինքնասպանություն եւ ինքնասպանության հասցնելու 5 դեպք ունենք, մարտական ավտոմեքենա վարելու կանոնները խախտելու 1 դեպք ունենք, թռչող սարքերի կամ թռիչքների նախապատրաստման շահագործման կանոնները խախտելու 2 դեպք ունենք, դժբախտ պատահարի 1 դեպք եւ հիվանդության 3 դեպք։ Սա ձեզ տրամադրված վիճակագրությունն է, Տիկին Գրիգորյան, եթե այս տարվա վիճակագրությունն եք վերցրել։ Տիկին Վարդապետյան, անհասկանալի ինչ որ թվեր ստացվեցին, որովհետեւ 2023 թվականին նշում եք ընդհանրապես 22 դեպք է եղել խաղաղ պայմաններում զոհերի, պաշտպանության նախարարությունը ներկայացրել 65 դեպք, միայն 65 դեպք խաղաղ պայմաններում զոհերի մասով։ Հիմա այստեղ էլ անհամաձայնություն կա, բայց ես ներկայացնում եմ այն, ինչ դուք եք ինձ տրամադրել որպես ազգային ժողովի պատգամավոր։ Հիմա այստեղ գրված է, ես իհարկե կարող եմ ամբողջ պատասխանը ձեր կարդալ, բայց ըստ էության ես ներկայացրեցի արդեն իմ հարցադրման մեջ, որ ընդհանուր առմամբ ի պատասխան ձեր նամակի տեղեկացնում եմ, որ 2020 թվականից մինչև 2024 թվականի սեպտեմբերի 20 ընկած ժամանակահատվածում հարուցվել է 108 քրեական գործ, 108 քրեական գործ, ու հետո բացում եք, որոնցից յուրաքանչյուրը ինչ կյանքի պատմություն է ունեցել, 15-ը կարճվել է, 17-ը դատաքննական փուլում է, 7 անձի վերաբերյալ մեղադրական դատավճիռ, 60-ի նկատմամբ 60-ով նախաքննությունը ընթացքի մեջ է, այսինքն դուք եք ինձ սատրամադրել, ես ուրիշ տեղից չեմ հասկանում, ի՞նչն էր այդ մեր անգործության մասին խոսում, կամ ահռելի թվային ցուցանիշներն եմ ուզում հասկանալ, որտեղ է հարց պատասխանը այն։ Պատասխանը հետևյալն է, որ այսինքն, եթե 108-ն էլ մի քիչ զարմանալի թիվ է, որտեղ խաղաղ պայմաններում զոհերի թիվը էականորեն ավել է 4 տարիների ընթացքում, միայն 23 թվականին 65 դեպք է եղել, հետևաբար 4 տարիների ընթացքում շատ ավել է եղել, ասածս հետևյալն է, որ զոհերի թիվն աճում է, բայց
չկան հստակ դատավճիռներ, նախաքննական փուլն ենքան է երկարաձգվում, որ չես հասկանում, ի վերջո ինչ իրավիճակ է եղել, ով ա մեղավոր ստեղծված իրավիճակի համար։ Իմ ասած հետևյալն է, որ ձողերի թիվն աճում են, բայց ըստ էության նախաքննական փուլը շատ երկարում է, դատական վճիռները ըստ էության չեն կայացվում։ Տիկին Վարդապետյան, եթե պատասխան ունեք, ասեք, որովհետև պարոն Գեղամանուկյանը, որ առաջարկեց բանակի հետ կապված լսումներ կամ քննարկումներ աշխատանքային, ես հակված եմ, որ կենտրոնանանք այս խնդիրների շուրջ, եթե ունեք հակադարձեք, շատ կարճ ուղղակի, որպեսզի մեր երկրի քննչական կոմիտեի նախագահն է ստեղ Ատիկին Գիրուխյան եւ այստեղ թվերը թաքցնելու որևէ խնդիր չկա, այսինքն այդ դրանք ճշտվող բաներ են, խնդիր չեմ տեսնում, էլի ասեք։ Հա, այստեղ եթե պարոն Քարեմյանն ավելացնելու բան ունի, դուք խոսքի մեջ կասի, պարոն Քարեմյանը, խնդրի չկա։ Շատ լավ, ես ուղղակի կարճ նշեմ, որ պաշտպանության նախարարության հետ, Տիկին Գրիգորյան, մեր վիճակագրությունը կարող է առաջին հասկից չհամգնող թվալ, որովհետև պաշտպանության նախարարությունը ձեզ տալիս է մահերի թիվը, մենք տալիս ենք հանցագործության արդյունքների, հանցագործության արդյունքում առաջացած մահերի թիվը, դևետառումով տարբերություն կա։ Ես նշեցի, որ պատահարներ կան, որոնք մեր մոտ առանձին են հաշվառվում։ Մենք երբ որ ասում ենք մահ, մենք ի նկատի ունենք հանցագործության արդյունքում։ Իսկ ինչ վերաբերում է նախաքննության փուլին, ուղղակի ասեմ, որ այս պահին մեր պրակտիկան այնպիսին է, որ նախաձեռնվում են սպանություններով կամ ինքնասպանություններ հասցնելով, եւ հենց առաջին պահերից կարելի ասել, մենք ունենում ենք արդեն անձ, որը քրեական հետապնդման վերաբերյալ որոշում կա, անձը դատավարական կարգավիճակ ունի ու մեր ժամկետները սահմանափակված են։ Մենք չենք կարող երկար նախաքննություն անել այստեղ։